Vorbesc sartar da ducean naharar, vorbesc paron Tatoianin, iar cartariner, dar eu vesam alțaranit ce ana ciuh naiv. Colega, angheș, da sa hos, zezlera grohnerit naiv asel, vor mi pokr spasa chef că tesnec paron Tatoianin, ira pest, albel vor voracnere, martcain, masna gitakan. Arumov, profesional arumov. Ես իրականպես ուզում եմ ասեմ, որ իրոք համարում եմ նաև այն կարճ ժամանակահատվածում, որ ինձ վիճակված էր նրա հետ աշխատելու որպես արդարադատության նախարարի տեղակալ, իրապես պրոֆեսիոնալ, գործին տիրապետող, եւ որ շատ կարևոր է, իրապես սրտացավ մոտեցող, եւ իր գործունեության մեջ միայն կատարողի ուրեմն ձևաչափով հանդես չեկող, առաջարկություններ ներկայացնող, մտահոգություններ բարձրացնող եւ դրանց նաեւ շխիստ մասնագիտական մոտեցումներ եւ լուծումներ ուրեմն առաջարկող։ Ես չեմ ուզում հիմա շատ բարեր նաեւ շռայլեմ, ես ուզում եմ հնարավորություն ընձեռել, որպեսզի ազգային ժողովում դուք տեսնեք նաեւ այն հարցադրումներին պատասխանները, որոնք նա կհնչեցնի ու կպատասխանի, այդուհետեւ դուք ինքներդ նաեւ կհամոզվեք։ Ես պարզապես կարող եմ հորդորել կանխակալ վերաբերմունքի սկզբ մանաչ ցուցաբերել։ Որն է երաշխիքը, որ իշխանության թեկնածուն իշխանության հավանական ապօրինությունների դեմ լիարժեք կպայքարի։ Դուք շատ ճիշտ ձեր հարցում դրեցիք, հավանական եւ հավանականությունների դաշտում երբեք պնդումներ ու հաստատ պնդումներ չի կարելի անել, ես նորից եմ հորդորում ձեզ։ Իշխանությունների թեկնածուն է, իշխանությունների թեկնածուն չէ, պիտի թույլ տալ մարդուն աշխատել։ Առաջադրել է հանրապետական խմբակցությունը, բայց դա դեռևս չի նշանակում, եւ ուզում եմ ձեզ ասել, որ բացարձակապես ճիշտ չէ, այն մարդիկ, ովքեր նրա գործընկերը պիտի լինեն, իսկ դա լրագրողներն են, ի սկզբանե այդպիսի վերաբերմունք ցուցաբերել է, որևէ մեկը դեռևս չեք տեսել նա անի ինչ որ հակառակ բան կամ չանի այն ու չարդարացնի այն ակնկալիքներն ու սպասումները, որ դուք ունեիք։ Բոլորը դում հակառակ դիրքերից հանդես եկել։ Ուրեմն պրոֆեսիոնալ որոշակի դիրքորոշում ներկայացնելը դա չի նշանակում մի դում հակառակ դիրքերից հանդես գալ։ Կարծում եմ պիտի մի փոքր ավելի պրոֆեսիոնալ մոտեցում ցուցաբերել, քան պարզապես վերարտադրել այս կամ այն ուրեմն տարբեր ձևաչափերով հնչած տեսակետները։ Ես համարում եմ, որ նա պրոֆեսիոնալ է, որը կարող է հրաշալի մարդու իրավունքների պաշտպան աշխատել, իսկ եթե նա չի հաջողի, դրան ականատես կլինենք թե դուք եւ թե ես։